Հասմիկ Սարգսյան, հետպատերազմյան դեպրեսիաներ։ Առավոտը, Արարատյան դաշտի ամենասովորական առավոտներից մեկը։ Սենյակում եմ, շնչահեղձ եմ լինում։ Բացեցի պատուհանը, որ մաքուր օդ լցվի սենյակս։ Մաքուր օդի հետ միաժամանակ սենյակ լցվեց թափվող տերևների խշշոցը։ Առավոտյան ծանր լռությունս խախտվեց բնության ձայնով, բայց տխրությունս մնաց նույնը։ Մի տեսակ խղճացի ծառին։ Աչքիս առաջ ծառը մեր կանում էր, կորցնում իր գեղեցկությունը, ջերմությունը երեխաներին։ Տարիներ շարունակ իրար հերթափոխող տարվա եղանակները չնկատելով, առաջին անգամ տեսա տերևաթափ լինող ծառ։ Կյանքի ռիթմն ու հոգսերը փակում են մեր աչքերը։ Մենք վախենում ենք ուշանալ կյանքից, աշխատանքից, տոնակատարություններից։ Վախենում ենք մի պահ կանգնել ու տեսնել բնության զարթոնքն ու քունը։ Ես այսօր չվախեցա։ Չվախեցա ուշանալ աշխատանքից, կանգնեցի, հիացա ու տխրեցի առավել։ Տերևաթափի մեջ չտեսա գեղեցկություն, այլ միայն ցավ։ Արարատյան դաշտի բնակիչները բարևն Աստծուն ասելիս ակամայից նայում են Մասիսին։ Նայեցի, նայել էր տխուր, ձյունել էր, այսօր չբարևեցի։ Ու ամեն պատերազմից հետո աշուններ ու ձմեռներ կգան։ Մասիսը ցավից ձյունով կպատվի, կհերթափոխեն հայի համար կիսադգարումներն ու ամառները, ու հայը կապրի մինչև աշխարհքիս վերջը։ Գիշեր, պառկում եմ աշխարհի բոլոր մարդկանց նման, աշխարհի բոլոր ազգերի մարդկանց նման, սպասում ամենախաղաղ քնիս։ Ու հանկարծ սկսում է միտքս փրփրել։ Հանգցնում եմ այն վանում ինձանից, չեմ ուզում, քնել եմ ուզում։ Կորցրել եմ ժամանակի զգացողությունս, ինձ թվում է, որ մի ամբողջ կյանք դժբախտ եմ եղել։ Հետո հիշում եմ, որ անցյալ տարի այս օրերին ինչ երջանիկ էինք, ընդամենը մի տարի առաջ։ Բայց այս մեկ տարում բոլոր դժբախտությունները թանձր ձյութի նման պատել են մարմինս ու հոգիս, փետուրի պես թեթև ու խաղաղ հոգիս։ Վանում եմ հոգուս ծանրությունը, բայց այն քարի պես ծանր է, մենակ չեմ կարողանում, պետք է ազգիս օգնությունը։ Ինչ, ումից եմ օգնություն խնդրում, երբ բոլորի սրտերին մի ժայռ է դրված, երբ բոլորի հոգիները ամենաթանձր ձյունով են պատված։ Փորձում եմ խաղաղվել, մարգարեությունները, ու անմիջապես զգում եմ դանթեական դժողքը, մարմինս ընկղմվում է ճիճունիրի ու որդերի մեջ, միայն դեմքս է քթի սայրով դուրս, որ ապրեմ, որ օդ շնչեմ, որ սպասեմ մարգարեությանը։ Իսկ մինչ այդ զգում եմ, թե ինչպես են ճիճուներն ուտում մարմինս, կենթանի մարմինս։ Գլուխս ավելի եմ բարձրացնում, կենթանի մնալու միակ երաշխիկը մաքուր օդ շնչելն է։ Ուզում եմ կենթանի մնալ, ուզում եմ տեսնել մարգարեությունը, միակ մաքուր փրփուրը, որ ուզում եմ կարչել դրանից։ Քնիր, սա միայն զգացողություն է, դու պառկած ես փափուկ անկողնու մեջ։ Չէ, զգացողություններն են կերտում մարդ Արարածին, պատերազմի արհավիրքը մեզանից մի ուրիշ մեկին կերտեց, ոչ հողեղեն, ոչ ոգեղեն,
Կենթանի ու մեռածի մեջ տեղում, մի այլ չգիտեմ ինչ։ Պատերազմը մեզ սպանեց, թողնելով միայն կենթանի քիթը, որ օդ շնչենք, որ սպասենք մարգարեությանը։ Պատերազմն ինձանից վերցրեց բոլոր զգացողություններս, զգացմունքներս, զգայարաններս, մտածելու և վերլուծելու ունակությունս։ Պատերազմն ինձ դարձրեց անտարբեր, ուղակի շնչող էակ։ Պատերազմն ինձանից տարավ շնորհավոր ու շնորհակալ, երջանիկ ու ուրախ բառերը արտաբերելու կարողությունը։ Պատերազմն իմ պայքարող տեսակից ոչինչ չթողեց։ Այն ինձանից տարավ իմ գաղափարախոսությունները, ազգային հպարտությունը, ապրելու ցանկությունը։ Պատերազմն իմ մարմնից գողացավ իմ արցունքները, այն իմ մարմինը արցունքակամ արեց, նույնիսկ չթողնելով մի կաթիլ ուրախության արցունք թափելու համար։ Պատերազմը իմ դեմքից գողացավ ժպիտը ու ծերացրեց ինձ։ Պատերազմն ինձանից վերցրեց իմ հավատն ու հավատքը, մարդասիրությունն ու հարգանքը առ այլ ազգեր։ Պատերազմն ինձ դարձրեց ոչինչ։ Հոգի սարցվի կերպարանք ուներ, ուժեղ, պայքարող, պաշտպանող ու հարցակվող, հոգիս ոգի ուներ։ Արցվիս թևերը կտրվեցին, ուժս մարեց, պայքարն անիմաստ դարձավ։ Արցվիս կերպարը մոլորվեց, չհասկացավ, թե ում պիտի պաշտպանի և ում վրա հարցակվի։ Արցվիս կերպարը դոնդողանման դարձավ, ու սահելով տեղավորվեց ժամանակի անբնույթ ու անձև անոթի մեջ։ Հոգուս ոգին լքեց նրան ու դարձանք տարբեր։ Նա բարձրացավ վեր ու սկսեց հետևել իմ ձևափոխմանը, այն առավել քան սարսափելի էր։ Անոթը, որի մեջ տեղավորվել էր արծիվը, ճնճղուկի տեսք ուներ, այն էլ ինչ ճնճղուկի, թևերը կտրած։ Ճնճղուկի, որի միակ առաքելությունը թռնելն էր, հոգիս էլ հոգի չունի, ոչ էլ ոգի ունի ու ոչ էլ սիրտ։ Հոգուս միակ հույսը ոգուսան մահությունն է, որ մի օր կհանի նրան այդ անոթի միջից ու վեր կբարձրացնի, վեր թռիչքի ու պայքարի համար, հաղթանակի ու այն բարձունքից նայելու ու վայելելու համար։ Երբեմն այնքան են խտանում զգացողություններս, որ դույլերով ջուր է հարկավոր գլխիս լցնել, որ նոսրանան դրանք ու հասկանան մտքերիս ծանրության աստիճանը։ Թվում է, թե զգացողությունները պիտի որ ոչ նյութական լինեն, թեթև, մտքի նման, թռիչքով գան ու գնան։ Բայց չէ, իմ զգացողությունները ծանր են, կշրաքարի նման, նստած սրտումս, գլխումս, ոտքերիս ու ձեռքերիս վրա, շնչառությանս վրա։ Նոսրացրող ջուրն էլ բետոն սարքելու պես մի բան է, սկզբում թեթև խառնվում է, հետո գալիս է ցեմենտից բետոն անցնելու փուլը, որ էլ դրանից պրծում չես ունենում։ Սկսվում է պնդանալ, ամրանալ, քարանալ ու քարացնել, սիրտս, ոտքերս, ուղեղս, մարմինս, ծանրությունը սկսում է սպանել քեզ ամեն օր, ամեն օր, ամեն օր։ Ու անցնում են օրերս, մտքում կրկնելով Թումանյանի խոսքերը, օրեր են, կմտնեն, անց կգենան։ Օրերը մտնում են իրենց սև հետ կթողնում մեր սրտերում ու անց կենում։ Բայց ոնց են անց կենում,
ոտնա հետքերը թողնելով։ Անջնջելի հետքերն արմատներ են գցում հիշողությանս մեջ, ու մշտական բնակություն հաստատում սրտում։ Հետո համակերպվում ենք նրա հետ, ընկերանում ու թույլ տալիս տնորինել մեր հույզերն ու ապրել չապրելու զգացողությունները։ Հետո սպասում նրա ինքնակամ հեռանալուն, որ այդպես էլ չի լինում։ Նա կարողացավ մեզ անտարբեր դարձնել, որն ամենասարսափելին է։ Օրեր են, կմտնեն, անց կգենան, բա հետո անտարբերություն։ Դու թաքուն մտար իմ կյանք, սկզբում ծվարեցիր մի անկյունում, հետո թևերդ բացեցիր, զգույշ սկսեցիր փարվել ինձ ու քո սառնությամբ գրկեցիր ինձ։ Ես սկզբում սարսրացի քո սառնությունից, հետո հարմարվեցի ու սկսեցի սիրել քեզ։ Անտարբերություն, սիրեցի քեզ, որովհետև միտքս ազատվեց հոգսերից, բարձրացավ վեր ու վեր։ Կենցաղով բանտարկված մտքերս թևեր առան, գնացին ճախրելու։ Երբեմն հենված անտարբերության ուսին նայում եմ ներքև, տեսնում արդարացման ջանքեր ու նույն անտարբերությամբ շարունակում ճախրել։ Անտարբերություն, սիրեցի քեզ, դու միակն ես, որ չխաթարեցիր իմ ներաշխարը։ Տեր ողորմյա, լսում ես Տեր, ողորմյա մեզ խնդրում եմ Տեր, ողորմյա մեզ, ինչի մեզ թողեցիր Տեր, ինչի։ Մի թե ամբողջ ազգիս մեջ մի արդար մարդ չկար, որի աղոտքները տեղ հասնեին։ Հազարամյակով քեզ փառաբանել ենք, դժվարությամբ քարից հաց քամել, փառք տվել քեզ, հետո այդ նույն քարից վանքեր կերտել, որ այդ հացի շնորհակալությունը տեղ հասցնենք։ Աղետի ժամանակ երեխային հավասար քեզ նվիրված աղոթագրքերն ենք փրկել, ուրիշ աստծուն չծառայելու համար կյանքերից ենք զրկվել։ Ուրիշ ազգեր վայելել են երկրի վրա ստեղծածդ, վայելքների մեջ մոռացել քեզ, պղծել շուրջը։ Ոչ մի պատիժ չես տվել նրանց, ոչ մի, ես ոնց վարվեցիր ժողովրդիդ հետ։ Վերադարձրու իմ հավատքը, լսում ես, ես ուզում եմ հավատալ քեզ, ես մի կորեկի չափ չեմ կասկածել իմ հավատքի մեջ, վերադարձրու հենց հիմա իմ հավատքն առ քեզ։ Մեղա քեզ Տեր, ներիր մտքերս, ու շրջում ենք տարվա այս թերթը, չէ թերթիկը, չէ երևի տողը, ու հազարավոր տարիների կողքին այս տարին մի տողի պես կկարդան ու անց կգենան։ Ոնց անց են կացել մեր նախնիների դժվար տարիներն ու դարով հասել մեզ, ու տեսնես ոնց կխոսեն մեր մասին, ինչ կմտածեն վաղվա հայերը այսօրվա մասին, ու նորից կգան արևոտ և անձրևոտ օրերը, անեցքներն ու օրհնանքները կհաջորդեն սերունդների ճիշտ ու սխալ արարքներին, կգրվեն պատմության գրքեր, կկեղծվեն ու կչափազանցվեն մարդկային արարքներ, կհերոսացվեն անարժաններն ու հերոստատներ կդառնան, ու այսպես կգրվի մեր դարի այս տարվա
տողը, ու մինչև աշխարհքիս վերջը, թող բոլոր տողերում լինի հայն ու Հայաստանը։ Ասում են, թե ժամանակը բուժում է բոլոր վերքերը, ժամանակը մոռացության է տալիս, ցավերն ու հիշողությունը բթանում է։ Հայի բախտով, հայի ցավն ու հիշողությունն էլ այլ է։ Մեր հիշողությունը այն աղն է, որ անընդհատ լցվում է մեր պարբերաբար բացվող վերքերի վրա։ Մեր վերքերը կենդանի վերքեր են, որոնց հետ ապրում ենք, որոնց թույլ ենք տվել չհեռանալ մեզանից, որոնց պարբերաբար սնում ենք հիշողության աղով, որ չբթանա հանկարծ։ Ցավը բթացնելը վտանգավոր է այի համար։ Ցավը բթացնելը կնշանակի համակերպվել բոլոր կորուստների հետ։ Ճակատագիրն էլ գիտի, որ հային պիտի միշտ սթափ պահի, վերքը բաց պահի, ցավը, խորը, որ օրորոցայինները պատերազմի կոչ լինեն, ու կտավները կորուսյալ սարերն ու ձորերը պատկերեն, որ երկերը մրմուր լինեն, կենացները զինվորի մասին լինեն, որ օրնանքները օդից կախված խաղաղությանը վերաբերեն, որ հարսներ նամաչեն ճերմակ հագնել, որ այսօր մեր վերքի վրա տիեզերքի չափ աղ լցվելու օրն է։ Անաստված ճակատագիր, գոնե թույլ տայիր տապակվեինք հարյուրամյա ցավի մեջ, գոնե պատերազմը չտայիր, դեռնախորդ դարի աղով վերքը չենք փակել։ Հայր մեր, որ հերկինս ես, վարնայիր, տես քո ժողովրդին, իմաստացրու և խաղաղություն պարգևի, բուժի վերքերն ու այլևս ծիածանով դաշինք կնքիր մեզ հետ։ Ամեն։